Գոգյանը այստեղ չէ։ ԵՊՀ Արևելագիտության ֆակուլտետի թուրքագիտության ամբիոնի վարիչ Ալեքսանդր Սաֆարյանին նախապատրաստվի ԵՊՀ ռադիոֆիզիկայի ֆակուլտետի դեկան Խաչատուր Ներկայարարյանը։ Հարգելի տիկնայք եւ պարոնայք, միանալով նախորդ հնչած բազում առաջարկներին, պիտի ասեմ այն, ինչի հետ այդքան էլ համամիտ չեմ կամ լիահույս չեմ։ Առաջինը, խոսվում է ֆինանսավորման շեշտակի բարձրացման մասին։ Անկեղծ ասած, ես չեմ հավատում, իհարկե կողմնակից եմ, որ իմ շատ սիրելի գործընկերները մի կտոր հաց ունենան իրենց զավակներին կերակրելու կամ ստեղծագործական հնարավորությունները նրանց ընդլայնվեն, բայց անկեղծ ասած դրան չեմ հավատում, որովհետև մենք պոստպատերազմյան իրավիճակում ենք ապրում եւ մեր ազգի առաջ ծառացած խնդիրները այնքան շատ են, որբերը զոհերի ընտանիքները, վիրավորների վրա արվող ծախսերը այնքան շատ են, որ եթե ես էլ լինեի վարչապետը եւ ինձ առաջարկեի, թե այս 25 միլիոն դոլարը դու առաջնահերթ ուղղիր գիտությանը, թե ուղղիր զոհվածների, վիրավորների ընտանիքներին, ես անտարակույս զոհվածների ընտանիքներին կտայի, որտեղ սա պետության առաջնային պարտքն է, որովհետեւ այս պատերազմում մենք պարտվել ենք բոլորիս մեղքով, այդ թվում նաև գիտնականների մեղքով։ Ես ուզում եմ այսպիսի մի հռետորական հարց տալ։ Եթե մեզնից որևէ մեկը իր ասպիրանտներին այսպիսի մի թեկնածուական ատենախոսություն առաջարկեր, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների առաջարկի, այսպես կոչված Լավրովյան պլանի ալտերնատիվա չունենալը, առաջիկա պատերազմում պարտվելու դատապարտվածությունը։ Ես հարց եմ տալիս, իմ շատ սիրելի գիտության կոմիտեի նախագահը այդ թեման կհաստատեր, կֆինանսավորեր։ Ես հարց եմ տալիս, ԲՕԿ-ը այդ դիսերտացիան եւ ղեկավարին եւ թեման կհաստատեր, թե ոչ, չէր հաստատի, որտեղ ԲՕԿ-ի աշխատակիցը, որը քաղծառայող է, նա էլ իր երեխայի մի կտոր հացի մասին է մտածում, կասեր դա հակասության մեջ է մտնում այս նորմատիվ ակտերի հետ, ոչ ստանդարտ շիֆրերի մեջ չի տեղավորվում, այս փորձաքննության մեջ չի տեղավորվում, հասկանում եք, եւ չէր ֆինանսավորվի այդ թեման, բայց մենք այսօր կարող էինք ունենալ անհամեմատ ավելի քիչ զոհեր, անհամեմատ ավելի քիչ վիրավորներ, անհայտ կորածներ, չունենայինք այս դաժան պարտությունը։ Ինչով է արևելագետը տարբերվում քաղաքագետից։ Այստեղ նստած է մեր ռազմական ինստիտուտի ղեկավարությունը եւ այլն։ Որ եթե նրանք նայում են ժամկետները, մենք ժամանակին գեներալ Քոթանջյանի հետ բազմաթիվ հրապարակումներ ենք ունեցել Հայաստանում եւ արտասահմանում, դեռ տասնամյակներ առաջ, խաղաղ կարգավորման վերաբերյալ, որ եթե քաղաքագետները նայում էին հարցերը հետեւյալ կտրվածքով, ասենք, մի տարի, 5 տարի, 10 տարի, ապա արևելագետը հարցերին նայում է դարերի, հազարամյակների կտրվածքով։ Եվ ասիկ, առաջին նախագահը Հայաստանի Հանրապետության, որը նաև արևելագետ դոկտոր է եւ ֆունդամենտալ հետազոտող, նա զգուշացնում էր, որ խաղաղ կարգավորումը այլ դրակ չունի, բայց նրա առաջարկը այդպես էլ մեր հասարակական քաղաքական դաշտի համար, ընդհանրապես այս դիսկուրսի, հոլովույթի, քննույթի համար մնաց ընդամենը որպես մարգինալ առաջարկ։ Ես հիմա այստեղ չեմ եկել, ես ինքս ոչ մի կուսակցության անդամ չեմ, երբեք չեմ եղել Լևոն Տեր-Պետրոսյան քաղաքական գործչի թիմում, բայց անշուշտ հարգում եմ նրան որպես արևելագետ դոկտոր։ Հիմա, եթե մեկ այդպիսի առաջարկ աներ, ասեր եկեք գնանք խաղաղ կարգավորման, լավագույն դեպքում նրանք կդիմեին, չէին իհարկե այրի ինչպես Ջորդանո Բրունոին, բայց մնացածը նույնն էր, որովհետև քարացած ավանդույթի, քարացած մտածողության մեջ դա չի տեղավորվում, ուրեմն այդ մարդը հաստատապես այդ ասպիրանտը գիտական կոչում չէր ստանա, իմ կողմից շատ սիրելի գիտության կոմիտեն էլ հաստատ այդ թեման չէր ֆինանսավորի, որտեղ դա ոչ ստանդարտ մտածողություն է։ Առնվազն այդ գիտաշխատողը կհայտնվեր մեկուսացված վիճակում։
Ինձ այս ելույթներից պարոն Բաղչանյանի ելույթը շատ դուր եկավ, ճիշտն ասած չնայած իր սրությանը, որովհետև խոսում էր ոչ ստանդարտ լուծումների մասին։ Պիտի հասկանանք, մենք հիմա կառավարությունն ով է, ընդհանուր փողի տնօրինողն է։ Հա դա մեր ազգային փողն է, մեր պետական փողն է։ Իհարկե պիտի պահանջենք։ Բայց եթե նույնիսկ այդ 25 միլիոնը 50 միլիոն դոլար դառնա, դա մեկը միջազգային չափանիշներով հարց չի լուծելու։ Մենք Ռադիկ Մարտիրոսիչի հետ ես պատիվ եմ ունեցել ուղեկցել Ռադիկ Մարտիրոսեվիչին մի քանի անգամ իր արտասահմանյան ուղևորությունները դեռ 20 տարի առաջ։ Այն ամենամիջակ համալսարանները, որոնք ոչ Նոբելյան լաուրեատներ ունեն, ոչ միջազգային մրցանակներ ունեն, ոչ էլ մեր չափ միջազգային, ասենք օտարերկրյա պարգևներ, շքանշաններ եւ այլն, նրանց ֆինանսավորումը 300 միլիոն դոլար է։ Նույնիսկ ոչ զարգացած երկրներում, ասենք նույն Թուրքիայում կամ պոստխորհրդային տարածքում։ Հիմա այդ 25 միլիոնը որ դառավ 50 միլիոն, միևնույն է եկեք ճիշտն ասենք, որ դա էական փոփոխություն չի կարող մտցնել։ Իհարկե մի կտոր հացը կարևոր մարդ է, որտեղ մարդուն կարելի է վերջին հաշվով սովից սպանել կամ այնպիսի մի պայմաններ ստեղծել, որ խեղդել, ամենահանճարեղ մարդուն էլ միշտ ես այս Միլոշ Ֆորմանի ֆիլմով ասեմ, միշտ մի Սալիերի կճարվի, որը միշտ կարող է ուրեմն Մոցարտին խեղդել, մեկուսացնել։ Հա, այնպիսի մի պայմաններ ստեղծել, որ նրան ոչնչացնի։ Բայց ստեղծագործող մարդու համար շատ կարևոր է ստեղծագործական ազատությունը, եւ այդ ստեղծագործական ազատությունը ավելի կարևոր է, քան մի կտոր հացը։ Մեր արտագաղթած գիտնականների, դասախոսների իմ երկու ասպիրանտներն էլ հիմա նախկին Գերմանիայում են, մեկը Համբուրգի համալսարանում, մեկը Բերլինի Ֆրայ համալսարանում։ Նրանք փողի համար չեն գնացել, նեղացած են գնացել։ Նույնիսկ խորհրդային երանելի ժամանակներում մեր գիտության մշակույթի նախարարությունը գործել է մեր գիտության մշակույթի դեմ մեծավ մասամբ։ Եվ մեր գիտության չինովնիկները գործել են մեր գիտության դեմ։ Ես ուզում եմ սա հանկարծ որևէ կերպ իմ սիրելի պրոֆեսոր Վարամ Դումանյանին առնչվի, այստեղ չի իրեն հեռակա ասեք օգնականները, որովհետև նա որպես պրոֆեսոր մեր գործընկերն է եղել տասնամյակներ 30 տարի, եւ մենակ նրա համար, որ հիմա ինք այս հետպատերազմյան կառավարության մեջ է, ես իրեն որպես թշնամի իհարկե չեմ ընդունում։ Իհարկե պիտի կառուցողական դաշտում լինի մնանք։ Որտեղ ոչ կառուցողական դաշտը դա քաղաքացիական պատերազմ է, դա պրագմատիկ չի, դա լուծում չի, դա փակուղի է։ Եվ ոչ միայն կառուցողական դաշտում, բանավիճելով, սուր բանավիճելով, բայց սիրով բանավիճելով, իրար սիրելով, ամենաանկեղծ, ամենաբարդ խնդիրները լուծելով եւ ազատ արտահայտելով։ Մենք ինչի ենք ակադեմիկոս Ռադիկ Մարտիրոսյանին, հին համալսարանականներս, ես ասում եմ, ես քծնելու որևէ բան չունեմ, քառորդ դաշ ղեկավարում եմ, ուրեմն ԵՊՀ թուրքագիտության ամբիոնը, ունեմ օտարերկրյա պետական հնարավոր բոլոր պարգևները եւ նյութական, այսպես ասած, բարեկեցություն, այնինչ որ կարելի է ստանալ արտերկրում, եւ ունեմ երկու ասպիրանտ, որոնք օտարերկրյա շքանշաններ, պարգևներ են ստացել։ Սա հայ գիտակրթական պատմության մեջ բացառիկ դեպք է։ Это не гордыня, это гордость։ Սա մեծամտություն չի, ես իրավունք ունեմ իմ աշակերտներով հպարտանալ, պարոն Հայրապետյանը շատ լավ ճանաչում է, բոլորովին վերջերս Ղազախստանի նախագահ Տոկաևի հրամանագրով Շուշանիկ Խաչատրյանը իր համակուրսեցին ստացավ բարեկամության 2-րդ աստիճանի շքանշան, եւ իր մյուս համակուրսեցին Ամալիա Պետրոսյանը ստացավ Թուրքմենստանի նախագահի մրցանակ, թուրքմենական մշակույթի պրոպագանդման մեջ բացառիկ գործի համար։ Հիմա ես նրանով իհարկե հպարտանում եմ։ Եվ իհարկե սա մեր գիտակրթական համակարգի առաջ կածառացած խնդիրներից է։ Ունենք պրոբլեմներ, իհարկե ունենք պրոբլեմներ։ Սիրելի պրոֆեսոր Դումանյանը խոսեց ուրեմն բուհերի օպտիմիզացիայի մասին։ Այդ օպտիմիզացիան էլ պիտի խելքով արվի։ Նախ իմ դասընկեր Լևոն Մկրտչյանը 5 անգամ եղել է գիտության կրթության նախագահ, 4 թե 5 անգամ։ Ավելի լավ կհիշեն հիշողները։ Ուրեմն այն ժամանակ էլ միշտ խոսում էին բուհերի ուրեմն օպտիմիզացիայի մասին։ Բայց չէին կարողանում, որտեղ ռեալ կյանքում դա իրականանալի չի։ Եվ իրականացումն էլ պիտի մտածված ալգորիթմով լինի։ Սա միանշանակ է։ Հետո մեծ ու փոքր բուհերով չի, միայն Խիրշի ինդեքսով չի, միայն Սկոպուսով չի եւ այլն։ Հա, ես նոր գիտության կոմիտեին նախագահին իմ շատ սիրելի ուրեմն գործընկերոջը ցույց տվեցի, որ մենք այդքան հետ չենք այդ չափորոշիչներով իրականում, հա, եւ
Փարքաստով վախենալու բան չունենք այդ տիպի մրցակցությունից, բայց իրականում ուրիշ չափանիշներ կան։ Հիմա Մոսկվայի պետական համալսարանում բնականաբար Սկոպուս հոդվածներ եւ Խիրշի ինդեքս շատ ավելի բարձր է, քան Մոսկվայի, ասենք, կոնսերվատորիան։ Բայց Մոսկվայի կոնսերվատորիայում օտարերկրյա շքանշաններ ստացած, ասենք, գործիչներ ավելի շատ կան, բնականաբար, քան Մոսկվայի պետական համալսարանում։ Հիմա խոսում ենք 4 գրադացիաների մասին։ Սխալ է 2 գրադացիայով գիտության գնահատումը։ Մեկը դա պարզ է տեխնացու դոցենտ, ուրեմն դոկտոր, պրոֆեսոր, հոդվածներ եւ այլն, սա պարզ է, առանց սրա, առանց PhD-ի կամ տեխնացուի կամ դոկտորի, ինչ ուզում եք անունը դրեք, առանց դրա բնականաբար աշխարհում համալսարան չկա։ Երկրորդ փուլը, լավ, presence, ներկայացվածություն, Խիրշի ինդեքս, Սկոպուս հոդվածներ եւ այլն, բայց սա ընդհանրապես երկրորդ փուլն է։ Կա երրորդ փուլը, քեզ արտասահմանում ինչպես են գնահատում, այսինքն ամեն մարդ կարող է կանգնել, ասել, ես այս գյուղի ծաղիկն եմ, այն հայտնի Բալաբեկի նման հավաք սերունդը կհիշի, հա, բայց այդպես չի, ուրեմն աշխարհում ինչպես ես դու ընթան, ես համաձայն չեմ, որ պետք չի գիտությունից ոչինչ ակնկալել, առաջին հերթին գիտությունից, նաև հումանիտար գիտությունից, պետությունը, հարկատուն, հասարակությունը, կառավարությունը իրավունք ունի պահանջելու այն, ինչ կարող է անել միայն գիտնականը կամ ստեղծագործող անհատականությունը։ Բայց դրա համար պիտի այդ ստեղծագործող անհատականությունը իհարկե չնեղացնել, որովհետև դա ավելի կարևոր է, քան նրան նույնիսկ աշխատավարձը 1000 դրամ ավել կամ պակաս տալը։ Մեր մշակույթի խոշորագույն գործիչները ամենաերանելի ժամանակներում Հայաստանից փախել են, այդ թվում Արնո Բաբաջանյանը, կոմպոզիտոր Թարիվերդիևը, աշխարհահռչակ նկարիչ Ռուդոլֆ Խաչատրյանը, որը Ռուսաստանում ստացավ Գեղարվեստի ակադեմիայի թղթակից անդամի եւ ուրեմն ժողովրդական նկարչի կոչում, իսկ Հայաստանում նա մի հատ բուհական դիպլոմ էլ չունի։ Այս դիպլոմներն էլ շատ վիճելի բան է, եթե գնաք Կազանի ֆեդերալ համալսարանը, դաշնային համալսարանը, հա, իրենք ամենից շատ հասկանում եք ինչ համալսարան է, գիտեն Ռադիկ Մարտիրոսևիչը Լաբաչևսկու համալսարանն է, Բուտլերովի, Բեղծերևի, Վիշնևսկու, Բոդուեն դե Կուրտենեի եւ այլն, բայց ամենաշատը հպարտանում են իրենց 2 դիպլոմ չստացած ուսանողներով, Վլադիմիր Իլիչ Ուլյանով Լենին եւ Լև Նիկոլայիչ Տոլստոյ։ Ուրեմն համալսարանները անպայման նաև մշակույթի կենտրոններ են, անպայման նաև գիտամշակութային ֆունկցիա պիտի իրականացնեն, եւ մեր պետությունը իրավունք ունի դա մեզնից սպասելու։ Մենք դատապարտված ենք թուրք մուսուլմանական աշխարհով շրջապատված լինելով առնվազն դեռ երկար դարեր։ Եվ մեր թուրքագիտության խնդիրը ի վերջո շատ լայն առումով հայոց պետականության ադապտացիոն մեխանիզմների մշակումն է։ Հայոց պետականության, հայ ազգի այս տարածաշրջանում ապրելու։ Իհարկե մենք պիտի մեր քայլերը մաքսիմալ սինխրոնիզացնենք մեր բնական դաշնակիցների, մեր եղբայրների հետ, ռուսների եւ ֆրանսիացիների հետ, որ մեր եղբայրներն են, բնական աստծուց մեր եղբայրներն են, բայց մենք պիտի սինխրոնիզացնենք նրանց հետ մեր քայլերը։ Մենք չենք կարող քայլեր կատարել, որոնք սինխրոն չլինեն։ Գիտեք, դա ցանկացած արտաքին քաղաքական սինխրոնիզացիա է պետք, եւ այստեղ թուրքագիտությունը լուրջ անելիքներ ունի, բայց բավական է մենք մի ոչ ստանդարտ գաղափարով չգիտեմ, Բոկի նախագահը այստեղ ներկա է, թե ներկա չի, չգիտեմ, բավական է մենք մի ոչ ստանդարտ գաղափարով մտնենք Բոկ, այնտեղ բախում է առաջանում, ասում են, չէ, գիտես, մի շիֆրով դու կարող ես ղեկավարել, օբյեկտիվորեն այսպես է, ես ինքս ուրեմն 4 շիֆրով ղեկավարել եմ, 4 շիֆրով հաստատված նույն այդ Բոկի կողմից տարբեր տարիների ընթացքում ատենախոսություններ եմ ղեկավարել, որոնք ասում եմ արտասահմանում են աշխատում, այստեղ էլ կան առաջատար դիրքեր են։ Բայց հիմա մենք խնդիր ունենք Բոկում հաստատելու մի ատենախոսություն, որի համար դեռ չպաշտպանված, արդեն Ղազախստանի նախագահ Տոկաևը իր հրամանագրով ուրեմն երկրորդ աստիճանի շքանշան է տվել միակ հային 10 միլիոնի մեջ։ Բայց բախում է, Բոկի աշխատողը քաղծառայող է, ասենք այդ բաժնի վարիչը, ասում է, բայց ես կառավարության որոշում եմ խախտում, Սաֆարյան ջան։ Հա? Ուրեմն պիտի գտնենք այդ ալգորիթմները, ոչ ստանդարտ լուծումների։ Ես խոստանում եմ, պարոն Հայրապետյան, այլևս երբեք չգալ, ես հասկանում եմ, որ երկար եմ խոսում։ Ներող կլինեք։ Ուրեմն խոստանում եմ, երբեք այլևս չգալ, ես 25 տարի չեմ մասնակցել ներհայաստանյան ուրեմն միջոցառումների եւ 10 անգամ ավելի շատ խոսել եմ ղազախական, թուրքմենական, թաթարական, մոսկովյան հերոստալիքներով, քան ասենք հայաստանյան։ Հիմա այս հնարավորությունը եղել է թույլ տվեք շարքային պրոֆեսորների, շարքային ամբիոնի վարիչների
անունից ձեզ քանա ասեմ։ То, что наболело, да, в душе։ Բայց իհարկե մենք հիմա հայտնվել ենք անելանելի վիճակում, բայց բոլորիս մեղքով ենք հայտնվել։ Բոլորիս հավասար, որ ասում են ով էր մեղավոր, բոլորս մեկն էլ ես որ չեմ կանգնել եւ այդ չեմ խեղտել գիտության կոմիտեին, որ ցույց տան, որ Լավրովյան պլանը չունի ալտերնատիվա, որ պետք չի երեխեքին տանել կոտորել, որ նույն Նիկոլ Փաշինյանը, Սերժ Սարգսյանը կարողանային ավելի ազատ ժողովրդի հետ դիալոգ վարեին, երկխոսություն, ավելի ազատ, ավելի բաց երկխոսություն, հա ու մենք չունենայինք այդ զոհերը, չունենայինք այդ նյութական մյուս բարոյական կորուստները։ Իհարկե, այստեղ շատ ճիշտ խոսվեց, որ պետք է մտքի թռիչք լինի, երազանք լինի, բայց մարդը խոզից ինչով է տարբերվում։ Հիշում եք Ռադիկ Մարտիրոսովիչ, մեկը հարցրեց Գուրգեն Սահակյանին, ասում է Վիկտոր Համբարձումյանի ուսմունքից հայ ժողովրդին ինչ պրագմատիկ օգուտ կա, հա? Գուրգեն Սահակյանը շուռ եկավ, ասեց այն օգուտը կա, որ խոզը մեկ-մեկ գլուխը բարձրացնում է աստղերին է նայում, հա? Այդ օգուտը կա Վիկտոր Համբարձումյանի ուսմունքից, բայց այն ինչ որ կարող է անել գիտությունը, ոչ ոք չի կարող անել, բնականաբար, այն ինչ որ կարող է անել մշակույթը, համալսարանը գիտամշակութային ոչ ստանդարտ լուծումների առումով։ Միշտ հանճարը պարադոքսալ է։ И гений парадоксов друг. Мишт, и опыт сын ошибок трудных, и гений парадоксов друг. Չիկ այլ կերպ չի կարող լինել։ Լավ, որ չասեն Պուշկինին է ցիտում, մի հատ էլ մեր Պարուշ Սևակի, հա, եւ այլ մի մաշտոցանուն։ Այնտեղ է ծնվում հանճարը, որտեղ էլ չի մնում ոչ մի ճար։ Չէ, վերջացնում եմ։ Ես խնդրում եմ գիտության, կրթության համապատասխան, ես խոստանում եմ այլևս երբեք չգալ, խոստանում եմ խնդրում եմ գիտության, կրթության օրենքում հաշվի առնել բոլոր ոչ ստանդարտ լուծումները, որտեղ այդ ոչ ստանդարտ լուծումներն են մեր միակ փրկուղակը։ Եվ հաշվի առնել ստեղծագործական կազմակերպությունների, ստեղծագործական անհատների ազատությունը։ Շնորհակալություն, ներողություն, Հարգելի գործընկերներ,